Վարդես, այսօր իմ զրույց ընկերներն են և իմ հյուրերը, քաղաքացի որոշում կուսակցության անդամ, քաղաքական գործիչ Միքայել Նահապետյանը և մշակութային մարդաբան Լևոն Մարգարյանը։ Առաջարկում այսօր զրուցել Հայաստանում քաղաքական մտքի արդի, այսպես ասենք, վիճակից։ Իմ կարծիքով միգուցե ես խալում եմ, կվիճարկենք էդ, բայց ամեն դեպքում ես կուզեմ իմ կարծիքը ասել ես հարցի շուտ, իմ կարծիքով ես իրավիճակի առաջացման պատճառներից մեկը այն է, որ մինչև հիմա գոյություն ունեցած ես անցած 30 տարիներին Հայաստանում քաղաքական միտքը ինքը փաստացիորեն անընդհատ ոչ իրատեսական, ոչ ադեկվատ նկարագրություններ է մատուցել հասարակությանը։ Եվ ես իրավիճակում մենք ունենք քաղաքական այնպիսի ուժերի կարիք, որոնք որ ես դատարկությունը, ես վակումը կլցնեն։ Եվ խնդիրը նաև ենա, թե հասկանալ ինչպես կարելի է հենց այդ դատարկությունը նկարագրել, այդ վակումը նկարագրել։ Ես առաջարկում եմ հենց այս խնդրից էլ սկսել մեր զրույցը, փորձենք հասկանալ, թե ինչպիսին է այսօրվա քաղաքական դաշտում առաջացած, քաղաքական մտքի դաշտում, ես ավելի շատ կուզեի հենց մտքից խոսել, քաղաքական մտքի դաշտում առաջացած այս վակումը, ինչ բնութագրիչներ ունի ինքը։ Եթե քաղաքական դաշտից կամ քաղաքական կուսակցություններից չենք խոսում, այլ հենց քաղաքական մտքից, իրանց սուբյեկտներն են նաև հասարակությունը իր շատ տարբեր շերտերով, այսինքն այդ միտքը որպես ամբողջություն բաղկացած է բազմաթիվ մասերից, որոնք հետո տենց դառնում են ինչ-որ մի ամբողջություն կամ չգիտեմ ամբողջություն չէ, ինչ-որ համալիր, հասարակությունն էլ բնականաբար իր տարբեր խմբերով կա այդ մտքի ձևարման մեջ։ Խնդիրն իհարկե այն է, որ քաղաքական ուժերը ոնց որ ավելի շատ գործիքներ եւ լծակներ ունեն այդ միտքը լսելու դարձնելու համար, այսինքն իրանք ուժ ունեն, որ կարողանում են այդ միտքը լսելի դարձնել եւ այդ միտքը շատ հաճախ հենց իրանք էլ վերածում են ինչ որ գործողության։ Այս առումով Հայաստան իհարկե հետաքրքիր իրավիճակ է ստեղծվել, պատերազմի շոկը բոլորին շատ մտածելու բան է տվել քաղաքականության մասին, այսինքն ապագայի մասին, թե ինչա լինելու հետո մեծ իմաստով։ Եվ բնականաբար նաև կա բան քննարկում անընդհատ անցյալի մասին, թե ոնց եղավ, որ այսպես եղավ։ Բայց այս երկու քննարկումները, որոնց մեջ իհարկե արդեն նաև անզեն աչքով նկատել են բավական առողջ միտումներ, թեմաներ, որոնք նախկինում չէին քննարկում, հիմա քննարկում են, այդքան պոպուլար չեն արդեն այն սուբյեկտների քննարկումներում, որոնք ավելի շատ լծակներ ունեն, չգիտեմ, դոմինանտ ուղղություններ հաղորդել քաղաքական մտքի այսօրվա ընթացքին, այսինքն մենք տեսնում ենք իշխանության համար մղվող պայքար, եւ այդ իշխանության համար պայքար մղող սուբյեկտները ունեն ավելի շատ ռեսուրսներ, խողովակներ, որ կարողանան այդ միտքը ձևավորեն։ Ընդհանուր կարծում եմ իրավիճակի այսպես չոր նկարագրությունը հիմա այսպեսին է։ Այդ է նաեւ պատճառը, որ այդ դոմինանտ ավելի շատ հնչեղություն ունեցող այդ ուղությունները հասարակության բավական մեծ մասին չեն բավարարում, որտեվ տարբեր մտահոգություններ են։ Հասարակությունը այս պահին այդքան չի մտահոգում իշխանության համար մղվող պայքարը, իրան ապագայի մասին հարցեր են, պատասխաններն են հետաքրքիր, եւ նաեւ անցյալի, որպեսզի հասկանան, թե ոնց եղավ, այսինքն մարդիկ հարցեր ունեն, այդ հարցերի պատասխանները ման են գալիս, չեն գտնում։ Ընդհանուր այս է նկարագրությունը, ընթացքում նաև արդեն երևի ավելի կոնկրետ ուղիներով կարող խոսանք։ Մի քանի բանից եմ խոսելու։ Նախ եկեք հասկանանք ինչա քաղաքականը, որ կարող գնահատական տանք այսօր կատարվողին։ Իմ համոզմամբ քաղաքականը, քաղաքականությունը հանրային կյանքը կազմակերպելու ձևերի ամբողջությունն է։ Քաղաքական պայքարը քո առաջարկած ձևով կազմակերպելու իրավունքի եւ ռեսուրսի համար պայքարա,
որտեղ դու առաջարկում ես ձևը, ստանում աջակցություն, ռեսուրս ու իրավունք, այդպես կազմակերպելու։ Այն ամեն ինչ ինչ որ կատարվում է շատ երկար ժամանակ Հայաստանում։ Ինքը կամ քաղաքական չի, որովհետև կազմակերպչական ձևի մասին խոսք չկա, մենակ ռեսուրսի մասին է խոսքը։ Կամ ինքը տրիվիալ քաղաքական է, այսինքն մանկապարտեզում ոնց են ինչ որ բան սովորացնում, այդքան պարզեցումների այն քաղաքված, կոռուպցիա չլինի, մոնոպոլիա չլինի, այս երկրում ամեն ինչ լավ լինելու, ով ասել որ այս երկրում ամեն ինչ լավ լինելու, եթե այդ երկուսը չլինի։ Եվ այս միջավայրը որը կա, ինքը անխուսափելիորեն դատապարտված է լինելու դեգրադացման, որովհետև որտեղ գնում են անթույլատրելի պարզեցումների, այնտեղ օրինաչափության ֆոնին այդ բացառությունը, այն փոքր չաշխատող դետալը, փոքր ֆարսը չես կարող տեսնես, որովհետև սա ընդհանուր առմամբ սպիտակ է։ Ում հարցնենք սեղանը ինչ գույն է, ասելու է սպիտակ է, ու ոչ մեկ չի նկատել, որ այստեղ փոքր սև կետ կա, ուրեմն այնուամենայնիվ նա ամբողջով ինչի սպիտակ։ Այս պայմաններում քաղաքական միտք չի կարա ձևակերպվի ու զարգանա, ու չի կարա բանավեճ լինի, երբ որ քաղաքական ուժերը, քաղաքականության դերակատարները գնում են այդպիսի անթույլատրելի պարզեցումների ու պոպուլիզմի, բայց սա ունի ինքնին պատճառ։ Ես կարծում եմ, որ բացի գլոբալ տենդենսներից, որ կա համաշխարհային քաղաքականության մեջ պոպուլիզմի ալիքից, այդ պարզեցումներից եւ այլն, կա նաեւ լոկալ խնդիր, ներհայկական խնդիր։ Ամեն հաջորդ տարի մենք ունենում ենք ավելի քիչ մտավոր ռեսուրս, քան սովետական Հայաստանը թողել է մեզ։ Ես այսօր հայ քաղաքատնտեսությամբ զբաղվող մասնագետի, հայաստանցի քաղաքատնտեսության մասնագետի չեմ ճանաչում։ Քաղաքականությունը ինչ որտեղից պետք է սնվի, որովհետև խոշոր հաշվով ամբողջ աշխարհում էլ քաղաքական գործիչները ունենում են հիմնականում շատ միապաղաղ հետագից, ինչ որ ակտիվիստի ճանապարհ, չգիտեմ, այնտեղ ՀԿ-ում կլինի, կուսակցությունում կլինի, բուհում կլինի, հետո դառնում են ինչ-որ մեկի օգնականը, հետո դառնում են այդ ինչ-որ մեկը, որի օգնականն էին առաջ, ու այդպես ենք դառնում են քաղաքական գործիչ, ենք միջակցություններ են ստանդարտ քաղաքական գործիչներ, եւ ինչ որտեղից պետք է սնվի, իրանք խոշոր հաշվով ինչ-որ բանի պրոպագանդիստներ են, այդ ինչ-որ բանը արտադրող պետք է լինի։ Հայաստանում դա արտադրող չկա, եւ հետեւաբար Հայաստանում դա արտադրվում է այլ տեղերից, որի իրականությունը մերի հետ լրիվ իդեն չի, իսկ ադապտացման կարողություն մենք չունենք։ Մենք բերում ենք Գերմանիայի սահմանադրությունը, դնում ենք Հայաստանում, ասում ենք վերջ, մենք էսա Գերմանիայի իրավական համակարգ ենք ունենալու, որովհետեւ մենք չենք կարա այդպիսի իրավական միտք գեներացնենք, ու նույնիսկ չենք կարա ադապտացնենք դա նորմալ։ Այս խնդիրը ամենտեղ կա, եւ քանի դեռ չկա գիտությունը լայն իմաստով, հասարակագիտությունը նեղ իմաստով, Հայաստանում քաղաքական միտքը չի զարգանալու, ավելի լավ չի լինելու։ Հիմա եթե չզարգացավ, խնդիրները չենք տեսնելու, որ չտեսանք, չենք լուծելու, որ չլուծեցինք, չի զարգանալու։ Սա փակ շրջան է։ Եկանք կոնսենսուսի, որ սա փակ շրջան է, ոնց ճեղքենք։ Ես կարծում եմ, որ այնուամենայնիվ շատ տրիվիալ ինչ որ բան կա, որի շուրջ կարելի է համաձայնության գալ, դա այն է, որ խնդիրները չունեն հեշտ լուծում, եւ այդ դեպքում ռուսերեն բառը պետք է ասեմ, շատ լավ բնորոշում, նավսյակի եկեք գիտությունը ֆինանսավորենք, եկեք գիտության համակարգը առաջ մղենք, թող ձևավորվեն դպրոցներ, այդ թվում հասարակագիտական դպրոցներ, տարբեր բևեռներ, ուղություններ, որոնք էլ գուցե այդ բանավեճը խթանելու կամ այդ բանավեճը սնելու կարողություն կունենան, կամ առնվազն կորսան, երբ որ քաղաքական գործիչը սուտ է խոսում։ Հայաստանում խոշոր հաշվով բոլոր կառավարությունները, եթե ուզում են լավ կազմ հավաքեն, մտածում են նույն մարդկանց անունների շուրջ, որովհետև կրթության համակարգ չունեցող, գիտության համակարգ, կայացած համակարգ չունեցող երկրում, որտեղ քաղաքական էլիտան շատ ուշուշ է փոխվում, ուղղակի այդպիսի կադրեր ձևավորվելու հնարավորություն չեն ունեցել։ Երկրորդ բանը, որի մասին ես ուզում եմ խոսել, դա այն է, որ մենք իրականում ունենք ժողովրդի երկու կերպար։ Եթե ընդունենք, ինչի հետ ես այդքան էլ համաձայն չեմ, որ այդպես պետք է լինի, բայց եթե ընդունենք, որ քաղաքականությունը այս պտտվող ուղղակի կենտրոնն է, քաղաքական դաշտը, ինքը եզերված է
քաղաքականապես ակտիվ աղմկոտ հատվածով հանրության, որի մաս են նաև քաղաքական գործիչները, կուսակցությունների ակտիվիստները եւ լրողների բազմությամբ։ Երբ որ դուք ասում եք, որ լրողների բազմությունը կամ հանրությունը ուզում է այլ ընտրանք, ես ասում եմ, որ այդ այլ ընտրանքը բուֆերային գոտով է բաժանված լայն հանրային շրջանակներից։ Եվ երբ որ այդ այլ ընտրանքը որևէ մեկը փորձում է ձևակերպի, աշխատում է մամլի չէ, ասենք, ինքը հաստոց է, որ քաղաքական միտքը գնացածավ դրան, մի հատ այսպես բրիտվա է դրած, ու ինքը քեզ կիսում է, կամ սև ես, կամ սպիտակ, կողմես թե դեմ, հինես թե նոր, իշխանություն ես թե ընդդիմություն, այդ ապարատը քան դեռ աշխատում է, այլ ընտրանք չի ձևավորվելու, հանկարծ փորձում ես ինչ-որ այլ լուծում առաջարկես, մարդիկ գալիս են, շատ կոնկրետ, մի 100-150 հոգի մարդ են գալիս են, ասում են, չէ, դու այդ ամեն ինչը մեզ մի պատմի, դու ինձ կոնկրետ ասա, գյուլում ենք ես մարդուն, թե չէ, կողմես թե դեմ։ Այս պայմանները, ում էլի եմ ասում, երբ որ հանրությունը գնում է հեքիաթներին բնորոշ պարզեցման, հեքիաթասացների գործիքա, չէ, պարզեցումները, մարդկային բոլոր դրական որակները միտեղ խտացնել, բացականը միտեղ, երբ որ ինքը գնում է այսպիսի պարզեցման, ինքը միշտ խափված է դուրս գալու, որովհետև կյանքը հեքիաթի նման չի, և մեր կյանքը հեքիաթային չի լինելու, մենք ապրելու ենք հերոսական ճանապարհ անցած թալանչիների և մաքուր ձեռքերով հիմարների միջավայրում միաժամանակ, և մենք չենք գտնելու այնպիսի հերոսների, որոնց ձեռքերը մաքուր են, ճանապարհը հերոսական և միտքը պայծառ, ասենք բոլոր մեր ուզած դրականը մի փաթեթում, ու ինչ-որ գողեր, թալանչիներ, ավազակներ, դավաճաններ, այդ ամեն ինչը մի փաթեթում, մենք այդպես բան չենք գտնելու։ Միքայելի դիրքորոշումը հասկանում եմ, որտեղ ամեն դեպքում Միքայելը քաղաքական գործիչ է եւ իր դիտանկյունի սկզբանը այլ է, բայց իհարկե չի նշանակում, որ նաեւ իրավիճակը լավն է, բայց ամեն դեպքում շատ-շատ բաներ շատ օբյեկտիվ եւ օրինաչափ են այն, ինչ որ տեղի ունենում Հայաստանում, եւ նույն այդ մամլիչի հետ կապված օրինակին ես համաձայն եմ, բայց այդ մամլիչը աշխատում է, որովհետեւ նույն իհարկե դեմոկրատական բոլոր հասարակություններում, հատկապես մեր տիպի, որտեղ ինստիտուտները չեն կայացել, բայց կարծես թե դեմոկրատական է, այսինքն առնվազն ընտրության մակարդակում այս պահին դա տենց է լինելու, այսինքն պարզ լուծումներ, պարզ սխեմաներ, մանավանդ երբ որ ունես նորմալ կրթական և գիտական համակարգ, հեշտ է, ընդհանրապես հեշտ է, պարզը, սևը, սպիտակը հեշտ է, երբ որ ֆիլմ ես նայում և ինքը կամ սենց է պրծնում, կամ նենց, էլի հեշտ է, որտեղ օրինակ լավ ֆիլմերը սովորաբար վերջանում են նենց, որ դու չես հասկանում ոնց վերջացավ, և ստիպված ես լինում մտածել, ու ինքը մի քանի երանգով է վերջանում այդ սև ու սպիտակը քանդելով, բայց բոլորը դա բնականաբար չեն նայում, այսինքն միշտ հոլիվուդյան ֆիլմերն ավելի պոպուլար են, քան Կաննի փառատոնում հաղթող կամ նոմինացված ֆիլմերը, և այս առումով ինչ-որ բաներ կան, նաև այս է խնդիր, որ հանկարծ չստացի, որ մեր խնդիրներից շատերը նման դրսում եւս կրկնվում են այլ երկրներում, նաեւ հաջողված երկրներում, բայց իհարկե կան հայկական խնդիրներ, ուղղակի ինչպես Միքայելը ասեց, պետք է գիտություն ունենաս, որ հասկանաս որն է օրինակ տարբերվում, որը չէ, եւ օրինակ լավ սոցիոլոգիա չունես, էլի գնալու ենք տրիվիալ համատությունների եւ պարզեցումների հետեւից, եւ բնականաբար պիտի այդտեղից են սկսում, բայց ով պիտի սկսի էլի այդտեղից, այսինքն օրինակ ցանկացած իշխանություն իրան ձեռնտու չի տեղից սկսել այս պայմաններում, եթե նպատակը պարզապես իշխանություն ադմինիստրատիվ լծակներ պահելն է, որովհետև տենց ավելի հեշտ է լինել, հեշտ է ընտրվել, վերընտրվել, կառավարել և այլն էլի, այսինքն ով է լինելու, որ պիտի ինչ-որ բան զոհաբերի, որ սկսի, հասարակության համար դժվար է դա սկսել, հասարակության ինչ-որ խմբի, որտեղ նախ ռեսուրսներ չունի, ինքնակազմակերպման հետ խնդիրներ կա եւ այլն, բայց այն, որ հասարակությունը, ես կարծում եմ, որ առնվազն պատերազմից հետո շատ են ինդիկատորները, եւ ցավոք շոկի արդյունքում մենք եկանք դրան, որ ուզում է ինչ-որ բաների մասին է մտածում, ես ամեն դեպքում դա համարում եմ քաղաքական միտք չէ, քաղաքականության մասին մտածելու պրոցես, այսինքն մարդիկ սկսել են մտածել ինչ է քաղաքականությունը, մտածել բաների մասին, ոնց մասին նա առաջ աշխատում է ինչը մտածել, հիմա դա քաղաքական միտք է թե չէ, դասական քո ձևակերպմամբ, երբ որ ասում ես հանրային կազմակերպման, կարող են մտածում ոնց կազմակերպեն, բայց մտածում են
քաղաքական իրավիճակի մասին, դերակատարների մասին։ Այնինչ ես խոսում էի, կներեք ընդհատելու համար, այնինչ ես խոսում էի, մեղադրանքների վեկտորը ուղղված էր բացառապես դեպի ներս, դեպի քաղաքական դաշտ, դեպի մեզ։ Հանրությունը մի 3 ոտ առաջ է, ինքը հիմա հարցեր է տալի, որի պատասխանները այս փոքր կենտրոնը չի կարում տա։ Ունիկալ վիճակ է ձևավորվել, մարդիկ բացարձակ սառը, տալիս են շատ կոնկրետ հարցեր ու կանգնեցնում փաստի առաջ։ Մի շաբաթ առաջ գավառում էինք, մարդիկ շատ կոնկրետ, ասենք թվերի մակարդակում հարց են տալի։ Եվ իրանք չեն ուզում պոպուլիզմ, չեն ուզում, մենք կանք լավ կլինի, ադեկո ինչ գործնա կարևորը, մենք ասում ենք ձևը գիտենք, իրանք ուզում են հստակ պատասխաններ, եւ այդ մարդիկ քաղաքական դաշտին բերում են առերեսման։ Այդ նույն գավառի օրինակում ես ուղիղ անկեղծ ասել եմ, դուք տալիս եք հարցեր, որի պատասխանները ձեզ որևէ մեկ քաղաքական դաշտում չի տալու, որովհետեւ սկսած ամենաէլեմենտար մակարդակից, որ վիճվարչությունը այդպիսի թվերի չի տիրապետում, որ մենք ձեր ուզած կանխատեսումն անենք, վերջացրած նրանով, որ չկա այս երկրում այն մասնագետը, որ այդ կանխատեսումը կարանի նույնիսկ լավ թվերի պայմաններում։ Գիտեք, ես համաձայն եմ, որ կա պրոբլեմ ընդհանրապես կրթության ու գիտության։ Բայց մենք միշտ կանգնելու ենք այդ հավի ձվի խնդրի առաջ, որովհետև պետք է ակադեմիան ֆինանսավորվի շատ լավ, հետո նոր իրանից արդյունք պահանջեն։ Բայց եթե ես խոսում եմ, ասենք, կրթությամբ զբաղվող, ասենք, պատասխանատուների հետ, ինձ ասին, որ գիտեք, շատ ասենց մասնավոր զրույցներ են, էլի, ասում հələ դեռ գիտությանը հասնելու համար շատ-շատ ժամանակ է պետք։ Կրթությունը գիտությունը մեր մոտ կզարգանա, եթե քաղաքական այնպիսի էլիտա ձևավորի, որը որ այդ հարցը կհամարի կարևոր, ինքը իրան այդ խնդիրը չի լուծվելու։ Մինչև 18 թիվը դու շատ լավ քիշես, որ շատ էին քննարկումները, խոսակցությունները նույն արվեստային մակարդակում, մշակութաբանական մակարդակում, իրանք ավելի քիչ մասը հանրային էր, ավելի շատ մասը այսպես փակ էր, բայց այդ խոսակցությունը գոնե ինչ-որ շրջանակում կար։ 18 թվականից հետո հաշվի առնելով, որ նաև այսպես այդ ընդդիմադիր կամ չգիտեմ ոչ իշխանական դաշտը լիցքաթափվեց, այդ խոսակցությունները էականորեն պակասել են, այսինքն իրանք այդքան չկա, մարդիկ շատ չեն խոսում, շատ չեն քննարկում, հա։ Այսինքն մինչև գիտությունը կա հարաբերակը խոսային դաշտ, որը ավելի մատչելի է, ավելի հեշտ է, իրանից գիտություն անցնելն էլ է հեշտ, այսինքն գալ այդ դաշտ, ընդդեմից հետո անցնել գիտություն կամ ակադեմիական դաշտ, այդ դաշտն էլ օրինակ պակասել է, եւ կարծում եմ այս ցավոտ առիթը հնարավորություն է, որ նաեւ քաղաքական ուժերը կամ կարող քաղաքական ուժ չլինի, կարող քաղաքական ուժ չլինի, լինի մարդկանց խումբ, որը ուղղակի հետաքրքրված է ինչ-որ բան անելու փորձառությամբ, նախաձեռնի այդ ամեն ինչը, փորձի այդ խոսակցությունը բացել, ուղղակի խոսակցությունը, հետո արդեն խոսակցության ընթացքում ամեն մեկն իր առաջնահերթությունները, որտեղ հիմա ինչքան էլ կան ակտիվ հարցադրումներ, հիմա Հայաստանը ավելի շատ գտնվում է այսպես զուգահեռ մենախոսությունների մեջ, խոսակցություն իր հետ չկա։ Ցավոք նաև այն հիմնական հարթակը, որտեղ կա այդ խոսակցությունը, նույն Facebook-ը, աշխատում է այնց ալգորիթմով, որ նույն կարծիքի մարդկանց հավաքում է միտեղ, համակարծիք մարդիկ փակ իրանց շղթայում, քննադատում են, հայերում են այն մյուս մարդկանց խմբին, իրար հետ ուղիղ դիալոգ չկա, որտեղ ես հիշում եմ, որ 2009, 10, 12, 11, 12 թվերին, մինչև ընդհուպ 13, 14 թվերը հստակ հակադեմ հայացներ քաղաքական ընդդվում, ամենա ուժեղ հակառակորդները իրար մոտ, իրար գրառումների տակ նորմալ շատ երկար բանավիճում էին, երբեմն վատ այսպես զարգացումներ էին ունենում, բայց այդ առերեսումը կար, հիմա չկա, այսինքն պետք է խոսակցություն սկսել, եւ ըստ այդմ արդեն հետո նաեւ հասկանալ էլի, ովքեր որ շահագրգռվածությունն ընդհանրապես իրավիճակի վրա ազդելու։ Այն ժամանակներում, երբ որ այդ քննարկումը կար, Facebook-ի ալգորիթմը աշխատում էր ուրիշ տրամաբանությամբ։ Հիմա, այսինքն այն վաղ էլ չէր լայքում քաղաքական հակառակորդների դերառումները, բայց մեկը կոմոդ բերում էր։ Հիմա էլ չես լայքում, բայց ալգորիթմը փոխվել է, չի բերում։ Ու աստիճանաբար այնպես հաստացվում, որ քո Facebook-ում մնում են մենակ նրանք, ովքեր քո հետ խոշոր հաշվով համաձայն են։ Բևեռացման կարևոր պատճառներից մեկը այն է, որ քաղաքականությունը այնպես շատ արմատանալով Facebook-ում քաղաքական դաշտը, գերի մնաց Facebook-ին, որը փոխեց իր ալգորիթմը ու հանրության տարավ բևեռացման լայն մասաների տեսանկյունից,
ալգորիթմը ճիշտ է աշխատում։ Այսինքն, եթե դու զզվում ես քաղաքականությունից, քեզ մոդան է հետաքրքրում, քեզ բերելու է մոդան։ Բայց ների մաստով, այս նույն ոլորտի մեջ, որ դու մրցակցիդ չես արձագանքում ու ինքը քո տեսադաշտից կորում, այդ բերում է բևեռացման ու քեզ թվում է ամբողջ աշխարհը քո հետ համաձայն է, մենակ այդ կոնկրետ հակառակորդ սրիկան է, որ գնացել լավերանյութում քո դեմ։ Արդյոք ի վիճակի է այսօր Հայաստանի քաղաքական դաշտում առկա դերակատարները, ի վիճակի են շատ ադեկվատ, համարժեք և իրականորեն նկարագրելու այն խնդիրներ դնելու և նպատակներ դնելու և դրան հասնելու ուղիներ ուղենշելու, թե մենք չունենք այդ քաղաքական ռեսուրսը։ Եվ եթե չունենք, ձեր կարծիքով ինչ խնդիրներ կան այդ դաշտում, որ մենք պետք է լուծենք։ Ես մարդկանց այն խմբին չեմ պատկանում, որը փնտրում է հեշտ ու արագ լուծումներ։ Դա շատ հաճելի կլիներ, դա շատ սպասված կլիներ, բայց ես սկեպտիկ եմ վերաբերվում ալքիմիկոսներին։ Դա կլինի տնտեսական, դա կլինի քաղաքական, այսինքն երբ որ մեկը գալիս է դուռ ծեցում, ասում է՝ գիտես ինչ, դու ինձ մի հատ 1000 քառակուսի մետր հող տուր, եւ ես Հայաստանի ՀՆ-ն 3 տարում կաճացնեմ 15 միլիարդ դոլարով, ես այդ մարդուն արդեն չեմ ուզում լսեմ, չեմ ուզում շարունակեմ լսեմ։ Դա կարող է վատ բնավորություն է, որովհետև նորարարության առջև բաց լինելու խնդիրն էլ կա միաժամանակ, եւ քո համար անծանոթը չմերժելու խնդիր էլ կա, բայց ես չեմ հավատում հեշտ ու արագ լուծումների, կամ պետք է շատ լավ հիմնավորեն, որ դա աշխատող բանա, ինչը չի արվել։ Ես կարծում եմ, որ մեր ճանապարհը երկար է, ու մենք պետք է գնանք այդ ճանապարհով։ Այդ փակ շղթան, որ նույն գիտության ֆինանսավորման մասով, ասենք, որ հնչում է մոտավորապես այսպես, մինչև լողալ չսովորեք, բասեինը չեմ լցնելու, այսինքն գիտություն արեք, հետո փողի մասին խոսանք, այս շղթան ճեղքել է պետք։ Պետք է ուղղակի գա նախաձեռնություն, ընդ որում դա կարող լինի շատ կոնկրետ ժամանակավոր կոնտրակտ քաղաքական դաշտի ու գիտնականների մեջ։ Այսինքն պարտադիր չի, որ Հուր Հավիտյան գիտնականների մի խումբ աջակցի մի քաղաքական ուժի, բայց կարանք նստենք մտածենք, ոնց ենք, չգիտեմ, կամայական ընտրությունների ժամանակ բոլոր քաղաքական ուժերին պարտավորեցնում գիտական համայնքի համար ընդունելի ծրագիր կյանքի կոչելու, ու ոնց ենք հսկում, որ իրանք դա անեն, որ այդ բեկումը մտնի։ Ես կարծում եմ, որ քաղաքական դաշտը իր ամբողջության մեջ, ոչ թե կոնկրետ քաղաքական ուժեր, ունակա խնդիրներ մատնանշել, խնդիրներ ուրվագծել։ Ում ուրվագծածնա ճշգրիտ, դա հանրությունը պետք է որոշի, ում լուծումներն են լավը։ Մեզ պետք է բանավեճ այդ լուծումների մեջ, որովհետև հիմա շատ են կեղծ լուծումները, շատ-շատ են կեղծ լուծումները, և ես կարծում եմ, մենք կհաղթահարենք մեր կյանքես վատ շրջափուլը։ Կարևորը կարողանանք դուրս բերել այս ամբողջ խոսակցությունից կեղծիքը։ Այն կեղծիքը, որ ասենք, որ ասում եմ հեշտ լուծումներին չեմ հավատում, ու նաև կեղծիքի մասին խոսեցի։ Ամսի 10-ին ընդդիմության այն հատվածը, որ դուրս եկավ փողոց, ինչ էր մարդկանց ասում, ասում մեր ժողովուրդ ջան, մենք 5 օր ժամանակ ունենք աղետը կասեցնելու։ Արդյոք այդ մարդկանցից որևէ մեկը իսկապես ունեցել է աղետը կասեցնելու իրական հնարավորություն կամ ճանապարհային քարտեզ։ Այս հարցերը պետք է տրվի ու այդ մարդիկ պետք է գան պատասխանատվության։ Իդեպ ես այս գլխից ասեմ, որ ես չեմ ունեցել այդ հարցի լուծումը, չթվա թե դա եմ ակնարկում։ Գուցե կար մեկը, ում չխանգարելու դեպքում այդ դաշտը ինքը կվերցներ ու կլուծեր այդ հարցը, բայց ժուլիկությունը փակել է դրա ճանապարհը։ Այս հարցերում պատասխանատվության միջավայրը պետք է ստեղծել։ Իմոտ դեժավյուի մի քիչ բան կա, զգացողություն, եւ ես կարծում եմ, կանխատեսում եմ, որ իրավիճակը կզարգանա այդ դեժավյուի տրամությամբ, ինչ նկատի ունեմ, երբ որ 2008 թվից մինչև ստեղծության 12 թիվը Հայաստանում հետ մարտի 1-ին քաղաքական ճգնաժամը ոչ թե հանգուցալուցվեց, այլ հանդարտվեց, այսինքն քաղաքական դաշտը եկավ ինչ-որ կոնսենսուսի, այն ժամանակ էլ բավական, այսպես, ռադիկալ ընդդիմություն կար,
քաղաքականությունը ոչ Միքայելի ի սկզբանե նշած իմաստով, որտեվ դա այսպես իդեալական է ձևակերպում նա քաղաքականությունը մեր պատկերացումը, հա, ամեն օրը։ Քաղաքականությունը եկավ մի կետի, որ դարավ բավական տաղտկալի։ Հայաստանում շատ դեպքերում քաղաքականությունը սկսեց թելադրվել ինքնակազմակերպվող խմբերի կողմից, քաղաքացիական հասարակություն կարող ենք դա անվանել եւ այլն։ Կանխատեսումն եմ անում, որ նույնը քաղաքական իրավիճակի հանգստանալուց հետո կարող է լինել նաև հիմա, երբ որ Միքայելը պատմել է, ստենց միտով հիմնես պատկերացնում է, որ հավաքում է մարդկանց մի խումբ շատ կոնկրետ խնդիրներով, առաջարկներով եւ այլն, եւ ընտրություններից պայմանական, հա, ընտրություններից առաջ գնում է քաղաքական ուժերի մոտ կամ քաղաքական ուժերն են գալիս իր մոտ, ասում է, «Էս է մեր պայմանները, եթե այս պայմանները ընդգրկվում են, մենք մտածում ենք դրանց իրականացման երաշխիքների մասին, մենք, չգիտեմ, աջակցում ենք ձեզ, չգիտեմ, ինչ որ ձևով, հա, դա ընդ որում ինչ որ արտասովոր բան չկա դրա մեջ, հա, այդ արմիությունները տենց են աշխատում քաղաքական ուժերի հետ, օրինակ, չգիտեմ, նույն Ամերիկայի։ Ես օրինակ առաջարկեմ, եթե դրա շուրջ կոնսենսուս ալնում, այդ խումբը ապա շրջափակի այդ կուսակցության գերասենյակը։ Լասելա մտածում էլի։ Դա արդեն տեխնոլոգիաների հարց է, բայց այդ պրակտիկան կա, չէ՞, սենատորը կամ կոնգրեսմենը տեխնացումն է, գնում է արմիության հետ խոսելու, ասում է, ես չգիտեմ, ձեր նահանգի սենատորն եմ, ինչ խնդիրներ ունեք, ես էս կարող եմ անել ձեր համար, իրենք ասում են, չէ, մեզ էս ապետ, ինչ որ կոնսենսուսի են գալիս, լոբիստներն են աշխատում եւ այլն եւ այլն, եւ այդ արմիությունը ասում է, օքեյ, մենք, չգիտեմ, պայմանական 10,000 ձայն խոստանում ենք ապահովել, կայացավ կոնսենսուսը, հրապարակային է եւ այլն եւ այլն։ Այսինքն չի բացառվում, որ որտեվ այդ վակումը անվերջ չի կարող շարունակվել, որ հարցերը լինեն, պատասխանները չհնչեն։ Վակումը կարող է լցվել իհարկել բավական շատ, չգիտեմ, աղբով, արտաքին գործոններով կարող է լցվել, բայց նաև ինչ որ մաս, եթե հասարակություն իսկապես օրինակ իր մեջ այդ ուժը լինի ինքնակազմակերպելու եւ հարցեր դնելու, շատ հնարավոր է, որ լցվի ինքնակազմակերպող խմբերի կողմից, ու այսինքն դա process-ը, որը իհարկե կարելի է դրա վրա ազդել, բայց շատ բաներ հնարավոր չի լինելու ազդել, իրանք իրանց են զարգանալու, եթե նույն օրինակ այդ որտեվ գիտության թեման պատահական չի, պատերազմից հետո ինքը շատ ակտիվ թեմա է, եթե թեմայի մեջ իսկապես ներքին ուժ լինի, ինքը ինը պայմանական Facebook-ից դուրս գա եւ դառնա իրականություն եւ սկսի օրինակ քաղաքական ուժերին ուլտիմատումների լեզվով թեկուս կամ գիտեմ կառուցողական երկխոսային լեզվով պայմաններ առաջադրել, ինչ-ինչ գիտեմ աջակցության դիմաց կլինի կամ հետագա համագործակցության դիմաց էլ։ Սա կանխատեսումա, որ ըստ իս քաղաքական վակուումի մասին նորից լցվելու է հասարակության կողմից ինքնակազմակերպող տարբեր խմբերով։ Դες բայց դա մի հատ վտանգ կա, երբ քաղաքացիական հատվածը սկսում է ինքը ակտիվանալ, քաղաքականը пассивանալ ըստ էության։ Հետո այդ քաղաքացիակ մենք արդեն այդ փորձոն ենք։ Հետո այդ քաղաքացիականը գալիս մտնում է քաղաքական, ու քաղաքական դաշնում ինքը իր դրսևն այն վարքագից ինչ որ քաղաքացիականն է, դու տապալում ա քաղաքականը։ Մենք այս պահին ունենք այդ նախադեպը, որը շատ վտանգավոր եմ ես համարում, այսինքն քաղաքացիական ակտիվիստները մտան քաղաքականություն ու քաղաքականությանը վերաբերեցին որպես քաղաքացիական ակտիվիզմ, այսինքն ինչով է դա տարբերվում։ Քաղաքական ակտիվությունը դա գլոբալ, ասենց ասած, գաղափարների դաշտն է, քաղաքացիական նախաձեռնություն դա առանձին վստած ինչ որ մանր հարցեր լուծելու դաշն է, ասենք 100 դրամների պայքարը, մաշտոցի պուրակը, վիշապների պուրակը, որ ասենք մենք քաղաքացիական նախաձեռնությունը պայքարում են կամ լուծում են կամ չեն լուծում, ու այդ դրանով վերջանում է։ Իրանք էլի իշխանության հետ խնդիր էին ունենում, բայց իրանք այդ պահին իշխանությունից ինչ որ իրանք ռեակցիոն էին, հասկանում ես, իսկ քաղաքական դաշտը ինքը չի կարա ռեակցիոն լինի։ Իմ հարցադրումը հենց նրան է վերաբերում, որ մենք արդյոք ունենք քաղաքական դաշտում այդ պոտենցիալը, թե չունենք ու չենք ունենա։ Եթե մենք մեր մեջ այդ ուժը չկարողանանք գտնել, անկախ նայած, գիտեք ինչ, ես անկեղծ եմ ասում, անկախ նայած գիտությունը կզարգանա թե չէ, բայց այս փակ շրջանից դուրս գալու ելքը կարծես թե ընդդեղ է, որ քաղաքական դաշտը ինքը իր մեջ պետք է ունակություն գտնի ու ռեսուրս ձևավորի, որ գաղափարների այս դատարկությունը լցնի, տեսլական տա։ Եթե մենք այդ չունենանք որևէ ուժի օգնից, ինչսովա մենք շատ երկար ժամանակ հլա դեռ պետքա այսպես անորոշ
ասենք վիճակում ունենք։ Պետք է ունենանք մանիպուլյատիվ քաղաքական ուժեր եւ հասարակություն, որը որ ունի հարցադրումներ, բայց չի կարում այդ հարցադրումները ինքը ձևակերպի ու ցենց անորոշության մեջ խարխափելու ենք։ Կներես Միքայել ջան, միչեվ շատ կարճատներ։ Ես կարծում եմ, որ ինչ եմ ասում, որ ակտիվանա քաղաքացիական հասարակության հատվածը, որտեվ այն քաղաքական դաշտը հիմնական դերակատարներով, հա, ովքեր որոշակի ռեսուրսներ, լծակներ ունեն, կապչուն իշխանություն, թե ընդդիմություն, իրենց, այսինքն, դոմինանտության պարագայում եւ այն քաղաքական իշխանության համար մղող պայքարի պայմաններում, որին տեսնում ենք, կարծում եմ, այս խնդիրները չեն լուծվելու, դրա համար դրանք լուծվելու են, դրանց գալու ակնի մեկ այլ սուբյեկտ, հա, թեկուզ այդ ռեակտիվ մեթոդով, այսինքն այս հարցի դեպքում, այն հարցի դեպքում, այն հարցի դեպքում։ Հիմա այդ սուբյեկտները կդառնան քաղաքական ուժ, չեն դառնա, դժվար է ասել։ Իհարկե լավ կլինի, որ դառնան, լավ կլինի, որ Միքայել վերև անեն եւ, այսինքն, քաղաքացիականից անցնեն քաղաքականի, բայց դրանք process-ներ, որ մենք չենք կարող հստակ կանխատեսել։ Կարող լինել մարդիկ, որոնք դրանց վրա կազդեն, բնականաբար։ Բայց իրերի դրվածքը այդպեսին է։ Մենք առաջում ունենալու ենք այն քաղաքական դաշտը, որը ունենք նաև 18-ից հետո միջև պատերազմը, հիմա ըստ էության այդ նույն դաշտն է շարունակվում։ Այդ պայմաններում այդ մեծ կոնցեպտուալ հարցերը իրանք չեն քննարկվելու, այսինքն եկեք հիմիկվանից ֆիքսենք, սպասումներ չունենանք այդ առումով, լինելու է ընթացիկ կառավարում, լավ թե վատ է այդ ճաշակի հարցը բնականաբար, բայց քանի որ արդեն եղել է բան, որ մեզ ստիպում է, այսինքն միջև պատերազմը հնարավոր է այդ մասին չխոսել, շարունակել ապրել այդ ռիթմով։ Հիմա ստիպված ենք լինելու խոսել, եւ այդ ստիպված լինելու արդյունքում չի բացառվում, որ ծնվեն, ինքնիան ծնվեն նոր սուբյեկտներ, որտեղ իրանց, այսինքն արդեն նշույլները երևում են։ Հիմա թե իրանք ինչ սուբստանցիա կստանան, ինչ կառուցված կստանան, պետք է հետևել, պետք է հետևել, հասկանալ հասարակության ու իրանց ակտիվ խմբերի վարկը առաջիկա մի քանի ամիսներին, հատկապես հետաքրքիր կլինի սահմանների բացումից հետո հասկանալ նաև հասարակության ռեակցիան, որտեղ մեր հասարակությունը շոկերին շատ դեպքերում արձագանքում արտագաղթով։ Հիմա օրինակ շատ պետք է ուշադիր հետևել, թե սահմանները բացվելուց հետո ինչ process է սկսվում, որտեղ ինքը բավական այնպես կարևոր ինդիկատոր է լինելու։ Խոշոր հաշվով կանխատեսում, որ Լևոնն անում է, միանշանակ համաձայն եմ եւ դեռ մինչեւ պատերազմը, երբ որ ես իմ համար փորձում էի գծագրել Հայաստանի քաղաքական դաշտի ապագան, բացարձակ նույն օրինակը ես եմ ֆիքսել, որ իրավիճակի թունավորությունը նման է 8-12 այդ շրջանի թունավորության մակարդակին։ Ընդամենը մի քանի խոստացված եւ չարված իշխանապողություններից հետո մեռնելու քաղաքական դաշտի այն հատվածը, որը խոստացել է ու չի արել, եւ ոնց որ երկուսը արդեն անցանք, երկու этап դրանից ոնց որ թե անցանք, որից հետո նախաձեռնությունների ակտիվությունը ավելի մեծ է լինելու, դաշտը բացվելու է, եւ այդ նախաձեռնությունները այո անխուսափելիորեն նրանց ակտիվի մի հատվածը քաղաքական կուսակցություններին են անդամակցելու կամ ստեղծեն այդպիսի կուսակցություններ, մեծագույն հավանականությամբ կառավարչական որակների տեսանկյունից ծախողելու են, որովհետև Հայաստանում պրոբլեմա կառավարչական որակներ ունենալը, բայց դա օրինաչափ է։ Ինչու՞, տեսեք, երբ որ դու կառավարող ուժ ես, քո միակ ռեսուրսը հանրային աջակցությունն է, հա, կա ինչ որ իրավիճակ, որը կա, մարդիկ ապրում են այդպես, մեկը գտնում է, որ համաձայն չի դրա հետ, սկսում է ձնագնդին մեծացնել, վերջում դա դառնում է հանրային կոնսենսուս, որ այն արդեն լավ չի, պետք է գլորել գնա, այս մյուսը բերել դնել տեղը, ով այդ ամեն ինչը կազմակերպել է, ինքը նոր նորմալն է, այսպես ասած, իր հեղինակությունը գալիս է տեղից, ինչ որ հանրայինորեն ընդունելի գործընթացում ամենաշատ ներդրում ունեցած մարդ է լինում, եւ անխուսափելիորեն ծագում են նոր մարդիկ, անֆորմ երկու տիպի նոր մարդիկ, մեկը որ ասում է, չէ, հինը եկեք հետ գլորենք տեղը, եւ մյուսը որ ասում է, եկեք էսել գլորենք այն հին ձնագնդի կողքը, կուսակցությունները հնչեցնում են բաներ, որոնք արդեն հանրայինորեն լեգիտիմ են, դա այդպես է, նորույթ առաջարկում են
քաղաքական տեսաբանները, փիլիսոփաները։ Հիմա մենք կրակն ենք ընկել, որ Հայաստանում այդ ինստիտուտը չկա, կուսակցությունները կիսապրոֆեսիոնալ ձևով նաև դա են անում, կամ այդ էլ չեն անում։ Բայց այդ է իրականությունը, կուսակցությունները խոշոր հաշվով արդեն հանրային կոնսենսուս ինչի շուրջ կա կամ մոտ է, այդ են պրոպագանդում։ Ուրիշ բան էի ուզում ասել, բայց մեզ առաջարկված է վիճակ, որ մենք կարանք ունենանք լճացում, մնավ այնպես ոնց կա, մենք կարանք ունենանք վատ, բայց լավ կառավարվող վիճակ, և մենք կարանք ունենանք ճեղքում։ Եթե մենք ուզում ենք ճեղքում, այո, իմ ասածը միակ տարբերակն է։ Եվ այո, չկա այսօր Հայաստանում քաղաքական ուժ, որը կարող է անել այն, ինչը հնարավոր է լինելու անել գիտության զարգացումից հետո, որտեղ շատ հարցերի պատասխաններ չունենք մենք ու բոլոր մյուս կառավարման հայտ ներկայացնողները։ Բայց տրիվիալ բաներ այնուամենայնիվ կա, որ մենք կարող ենք անել։ Առաջինը բնականաբար այդ հատվածը կազմակերպելն է, որ այդ կանգնած անիվը մի պտույտ պտտվի, հետո սկսի իներցիայով պտտվել։ Երկրորդ բանը, որ այսօր մեր կենցաղում շատ պարզ կազմակերպչական անհրաժեշտություններ կան։ Դուք հարցնում եք, կա այդպիսի կարողույթ, ես ասում եմ, որ մենք այո, մենք կկարողանանք, չգիտեմ, բանակի ուղղահայացը վերականգնել։ Մենք կարողանանք տնտեսության որոշակի առաջվա մեզ սովոր դինամիկան վերականգնել, մենք կարողանանք ինչ-որ կերպ էապես մեղմել արտագաղթի, սպասող արտագաղթի ծավալները, բայց մենք երջանիկ Հայաստան բերել շատ արագ չենք կարողանա, որովհետև երջանիկ Հայաստան բերելու համար նախ մի հատ պետք է հասկանալ մարդիկ ինչի մեջ են երջանկությունը տեսնում ու ոնց է դա կազմակերպվում, ինչը մասնագետների անելիքն է, որոնք Հայաստանում գոյություն չունեն։ Այսա պետք է կազմակերպել, ու հաջորդ կառավարությունը կլինենք մենք, թե ուրիշ, արդեն այդ ստեղծված բազայի վրա կարողանա ստեղծել այն, ինչի կարիք մարդիկ իսկապես ունեն։ 5-10 տարվա ժամանակ է պետք։ Ինձ թվում է, որ գոնե մենք առաջիկայում պետք է ունենանք այն հարցադումները, որոնք որ քաղաքական ուժերը պետք է բարձրացնեն գոնե, որոնք որ գիտությունը պետք է, ասենք, սոցիալական գիտությունները պետք է դրա պատասխանը նաև տան։ Քանի որ գիտություն բառի հետ կապված ընկալումները հատկապես ավակսերեն դիմոտ այլ են, դրան գումարած կա մեկ այլ նարատիվ, որ հիմնականում ասում են գիտություն զարգացնեն, մանավանդ հիմա պատերազմից հետո հիմնականում ճշգրիտ և IT գիտություններն են, պետք է, այսինքն, առաջարկում նաև այս դեպքում գիտության տակ հասկանալ, ընդհանրապես ռեֆլեքսիոն մեխանիզմների այդ ինստիտուտները։ Ի վերջո այդ գիտությունը, այսինքն, ինքը ռեֆլեքսիա է անում իր տարբեր իրավիճակներ, հումանիտարը բնականաբար հասարակական իրավիճակները, ճշգրիտը իր մասով, եւ այս առումով իհարկե շատ երկար է տևում գիտություն լավ գիտություն զարգացնելը, բայց կարելի է սկսել ուղղակի, այսինքն, մեզ չծանրաբեռնենք այդ լուրջ բառով, անունը դնենք, չգիտեմ, ռեֆլեքսիա, վերլուծություն, ուղղակի քննարկում, որից բնականաբար եթե ինքը իր մեջ ուժ ունենա, դառնալու է այդ ակադեմիական գիտությունը, որը մենք չունենք։ Իսկ եթե ամփոփենք, մենք էլի գալիս ենք այն խնդրին, որ դպրոցը պետք է գիտականացնել, այսինքն դպրոցական կրթությունը, հենց դպրոցից սկսած, պետք է դնել գիտական մեթոդաբանություն պետք է դնել հիմքում, հենց այդ ռեֆլեքսիվ մտածողության ձևավորումը դպրոց գնացող այն ամենաառաջի դասան գնացող երեխու մոտ։ Պետք է, բայց ըտեղից չի կարա սկսվի պրոցեսը, այսինքն իմ անձնական տեսակետն է, որ ես բավականին լավ կարամ հիմնավորեմ, որ ի հեճուկս հանրային ընկալումա, որ այն մանկապարտեզից պետք է սկսենք, եթե ուզում ենք այս երկրում մի բան փոխվի, տեխնիկական իրագործման մեջ, ինչքան էլ փիլիսոփայորեն ինքը ճիշտ է, տեխնիկական իրագործման մեջ դա այնպես չի լինելու։ Սկսելու ես ֆինանսավորել անհատներին, որոնք սեփական կյանքը դրել են գիտությամբ են զբաղվում, անհատներից ստանալու ես սովետական բառն ասեմ շկոլաներ, այդ գիտական խմբերը, հոսքերը, ուղղությունները, ստեղծելու են բուհական հոսքեր, խմբեր, ուղղություններ, որոնք տալու են այն կադրային բազան, որը գնալու է դպրոց, դասա տալու ու այդ երեխեքին կարողանալու է սովորեցնել։ Այսինքն հակառակ կողմից է պետք է լինել, ամենաբարձր լեվելում նայում ես ինչ ունես, այդ ես փորձում զարգացնես, ոչ թե գնում ես երեխուն ասում ես, արի, արի, ես քեզ լավ բան ունեմ ասելու։ Շնորհակալություն զրույցի համար։
Շատ-շատ լայն հարցերի շրջանակ քննարկեցինք, առաջին հայացքից շատ այս նեղ թվացող հարցի շուրջ, որը վերաբերվելու է կոնկրետ քաղաքական դաշտի վակումային վիճակի քննարկմանը եւ քաղաքական դաշտից մենք եկանք ընդհանրապես հասարակության թերությունների եւ այդ կապերի քննարկմանը եւ վերջո գիտություն եւ քաղաքականություն կապին, որը մեր մոտ երբևիցե չի քննարկվել եւ եկուցե եւ այսօրվա այս վիճակի բաներից մեկն էլ նա նոր հարցադրումներից մեկն էլ նա որ մենք տեսնում ենք արդեն այդ կապի սրությունն ու անհրաժեշտությունը։ Շնորհակալություն Սովետի համար։